Առավոտյան ժամը 7:30 է, արեգակը նոր է ծագում, վաղարշապատը դեռ չի արթնացել, Հայոց Հայրապետի հանդիսապետությամբ մայր տաճարում արևագալի ժամերգություն է, որին ներկա են նաև այս օրերին մայրաթորում նիստերի մասնակցող ԳՀԽ անդամները։ Սքանչելի խորհրդալից գաղափար կա սրա մեջ, աղոթքով ողջունել արևի ծագելը երկրի վրա, աղոթքով զգալի լույսը տեղափոխել հոգեկան աշխարհի մեջ, հոգեպես բացվելով իմանալի լույսին։ Երջանկահիշատակ Գարեգին առաջին հայրապետն այսպես է բնութագրել արևագալի ժամերգությունը, որ կատարվում է մեծ պահքի օրերին։ Արևագալի ժամերգությունը Քրիստոսի հարության խորհուրդն ունի, որովհետև Հիսուս այս ժամին է երևացել աշակերտներին հարությունից հետո։ Այս ժամերգությունը հիշեցնում է նաև Քրիստոսի երկրորդ գալուստն ու համընդհանուր հարությունը։ Ժամերգությունն անվանել են արևագալի, որովհետև արարողության ընթացքում երգվող երգերով, քարոզներով և աղոթքներով հավատացյալները խնդրում են Սուրբ Հոգուն, որ զգալի արեգակի ծագելու հետ լուսավորի մարդու հոգին իմանալի արեգակի Քրիստոսի լույսով։ Արեգակը փրկչի նմանությունն ունի, որ ծագելով արևելքում լուսավորեց մարդկությանը։ Արևագալի ժամերգությունը ավելի վաղ շրջանում առավոտյան ժամերգության վերջաբան է եղել։ Եվ միայն 7-րդ դարում եզր առաջին փարաժնակերտցի կաթողիկոսի կարգադրությամբ այն առանձնացել։ Այդ մասին վկայում է Սուրբ Հովան Օձնեցին։ Արևագալի այսօրվա ձևը հիմնականում սահմանել է Սուրբ Ներսես շնորհալին։ Ժամանակին արևագալի ժամերգությունն եղել է ամենօրյա ժամերգություն, և առանձնացրեք նրանը, որ այդ ժամերգության մեջ Ներսես շնորհալի հայրապետի կազմած երգերով են աչքի ընկնում, որոնք շատ անմիջական են, հեշտ երգվելի։ Արևագալի ժամերգությունը փառաբանում է Տիրոջ անունը, որ լուսավորում է մարդուն ու մարդանալով Սուրբ Հոգու շնորհները սփռում։ Աղոթքներում հայցվում է Աստծո արդարադատությունը մարդու տկար բնության հանդեպ։ Հոգևորականները հրավիրում են հավատացյալներին մասնակցելու մեծ պահքի օրերին կատարվող հոգեպարար այս արարողությանը և ևս մեկ քայլ անելու դեպի Տիրոջ Սուրբ Հարության տոնը։ Անուշ Առաքելյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։